Որ քաղաքական ուժին եք ձեր ձայնը տալու, եք տեսնում վարչապետ։ Գաղտնիք։ Իսկ Հայաստանի վարչապետ որպես։ Հիմիկ բանը։ Հա, կասեք ինչու։ Ինչու ամեն ինչի համար։ Այ էս որ դու էս օդը շնչում ես, էս կարմիր արևը վայելում ես իրա շնորհիվ է։ Միջև այդ պատերազմ, կռիվ, անհաշտություն, մեռնեմ ջանիդ։ Ամենալավ բաներն եմ վարչապետին ցանկանում։ Լավ, լավ, առողջություն, որպեսզի կարողանա այս ծանր բեռը ուսերի վրա տանի։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեզ։ Ես գոհ եմ հիմիկվա ղեկավարի ցավը տանեմ։ 84 տարեկան եմ, հլա սենց բան չէի տեսել։ Ուզում եմ ինքը առողջ լի, մեր գլխից էլ անպակաս։ Դուք էլ առողջ եղեք, մի հուզվեք, մայրիկ ջան, լավ եղեք։ Հեք, ինչն է ձեզ նեղում, ինչից Ոչ եք մի բան, նեղվում։ շատ եմ ուրախանում, որ լավ ղեկավար ունենք։ Հա։ Դե շատ լավ է, որ այսքան սրտացավ եք, այսքան լավն եք։ Մի հուզվեք։ Ինքը իրա ոտը քարի չկպնի, ցավը տանեմ։ Հա, իրոք։ Հա, Շնորհակալ եմ։ մեռնեմ ջանին։ Ինչքան բարեկամ էլ ունեմ, ես լոռեցի եմ, Դսեղ գյուղից։ Ինչքան ունեմ, ասում եմ, այդ մարդուն պետք է ընտրեք, արժանի է։ Արժանի է, ամեն ինչով արժանի։ Ում եք տեսնում վարչապետ։ Այ ում որ պետք է նայել տալու։ Դե ասեք, ում եք տեսնում, հələ ասեք։ Աս մի հոգու եմ տեսնում, միայն դա է։ Ո՞վ է, մի հատ անուն Չեմ ասեք։ ասի։ Գոհ եք իշխանությունից։ Այո, շատ։ Դե կասեք ինչու։ Ամեն ինչի համար։ Օրինակ, ո՞ր բարեփոխումն է գտնվում։ Խնդրում եմ, Հա, իհարկե, ես էլ եմ։ բոլորն էլ բարեփոխումն է։ Ամեն ինչով բարեփոխվել է մեր երկիրը։ Հասկացաք։ Այո։ Ում եք ձեր ձայնը տալու, ում եք տեսնում վարչապետ։ Նիկոլ Փաշինյան, Կասեք ինչու։ ամեն ինչի համար։ Կթվարկեք բարեփոխումները։ Բժշկական Ապահովական։ ապահովագրությունը։ Բոլորը, մանկապարտեզները, ճանապարհները, շատ Գնահատում եք գոհ եմ։ խաղաղությունը։ Այո, այո, Ինչ եք կարծում, ճիշտ քաղաքականություն վարելու շնորհիվ է, որ այո, այո։ Դուք ումն եք տեսնում։ Գուցե մենք էլ համամիտ Ես Նիկոլ լինենք ձեր։ Փաշինյանին։ Ես էլ։ Կասեք ինչու, որ բարենորոգ։ Որ ամեն ինչի։ Ամեն ինչի, Կթվարկեք։ եթե բժշկությունը, ասֆալտը, դպրոցները, կրթությունը, Խաղաղությունը գնահատում եք։ իհարկե, ամենամեծ, մեծ, մեծ ներդրումը, որ եղել է մեր հանրապետության համար, մեր երեխաների համար։ Ում եք տեսնում վարչապետ։ Իհարկե մեր վարչապետին էլի։ Կասեք ինչու։ Ամեն ինչի համար, եւ ճանապարհների, եւ դպրոցների, եւ մանկապարտեզների, եւ առողջապահության ոլորտում, եւ ինչ ասեմ, ամեն ինչ։ Շնորհակալ ենք։ Բայց Գնահատում դուք ում եք գտնում, այն մնացածը ովքեր են, ովքեր են։ Չեմ էլ ուզում անունները տալ։ Որ քաղաքական ուժին եք ձեր ձայնը տալու, ում եք տեսնում Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Նիկոլին։ Կասեք ինչու։ Սիրում եմ։ Եվ ինչ բարենորոգումներ, Օ, աղջի ջան, բարեփոխումներ։ Նիկոլին եմ ուզում, վերջ։ Որ քաղաքական ուժին եք ձեր ձայնը տալու, ում եք տեսնում։ Իհարկե ՔՊ-ին։ Կասեք ինչու։ Ոնց ինչու։ Ինչի համար։ Ամեն ինչ անում են, էլ ինչ անեն։ Մարդ պետք է կույր լինի, որ չտեսնի։ Որ բարեփոխումները կթվարկեք։ Հենց 65 պլյուս ամենակարևորը, թոշակները, այդ բարեփոխումները, այդ մանկապարտեզ, դպրոց, ամեն ինչ։ Ամեն ինչ։ Ում եք տեսնում վարչապետ Հայաստանի Հանրապետության։ Ներկա վարչապետ։ Կասեք ինչու։ Իր քաղաքականությունը, իր երկրի վերականգնումը շատ բան ա փոխվել մեր երկրում, եթե մենք լավատես լինենք, ամեն ինչ նկատենք, շատ լավ, շատ բաներ փոխվել են։ Ծերերի համար էլ շատ հնարավորություններ են բացվել։ Զգում ես, որ ինքը մտածում է մեր ժողովրդի մասին։ Մինչև այդ մենք ոչ մի ղեկավարից չենք զգացել։ Ես ներկա վարչապետին եմ ձայնս տալու։ Ում եք տեսնում վարչապետ։ Դա իմ գործն է, ձեր խնդիրը չի դա։ Իհարկե, բայց որպես կառավարող ուժ Հայաստանում։ Իշխանությանը։ Կասեք ինչու։ Այդպես եմ ուզում, դա իմ սրտի ցանկությունն է։ Ամեն տեսակի բարեփոխումների համար։ Որ քաղաքական ուժին եք ձեր ձայնը տալու, ում եք ՔՊ-ին։ տեսնում։ Կասեք ինչու։ Ինչու, որտեւ ամեն ինչով լավ աշխատանքների համար ու շատ ենք հարգում մեր լավ ղեկավարին։ Գնահատում եք խաղաղությունը։ Ամեն ինչը գնահատում եմ իրանց արածը, շատ լավ է։ Հավանիշ տես